Պարոն Լուլուկյան, մենք այսօր Հայաստանում ականատես ենք լինում մի իրադարձության, երբ քաղաքացուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որը իհարկե նաև երկքաղաքացիություն ունի, բայց նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, եկեղեցուն սատարելու համար կամ սատարող հայտարարության համար բանտարկում են 2 ամսով։ Այդ մարդը ոչ ավել, ոչ պակաս Սամվել Կարապետյանն է, ով Forbes-ի ցուցակում, անշարժ գույքի ցուցակում զբաղեցնում է երկրորդ տեղը, միշտ կանգնած է եղել եկեղեցու կողքին, մասնավորապես Մայրաթորի, Սուրբ Էջմիածնի աջակիցն է եղել, եւ վերանորոգմանը եւ վերականգնմանն է մասնակցել եւ տարբեր բարեգործական ծրագրեր է իրականացրել Հայաստանում։ Սրանով Հայաստանը ինչ ուղերձ հղեց գործարար աշխարհին, սփյուռքահայերին եւ վերջապես հայ եկեղեցու զավակներին։ Այո, սա շատ սարսափելի եւ մեզ համար ընդունելի մի երևույթ է, որը տեղի ունի այսօր Հայաստանում եւ հատկապես դուք նշեցիք պարոն Սամվել Կարապետյանի մասին խոսելը մեր կարևորագույն ազգային բարերարներից մեկն է, որ համարվում որ տասնամյակներ իր աջակցությունն է Հայաստանի Հանրապետությանը Արցախում շատ կարևորագույն մեծ նախագծերով աջակցել է իր որպես բարերար, նաև Մայրաթոր վերանորոգման եւ միշտ պետության կողքին եղել, հայ ժողովրդի կողքին եղել իր մասնակցությամբ, նաև այստեղ դուք շատ լավ ճիշտ նշեցիք նաև որպես գործարար առումով, որպես գործար ներդրումային մի Հայաստան համարվող շատ կարևորագույն է այսօր Հայաստանում ներդրումային այդ քաղաքականությունը լինի, որ կարողանան տարբեր բիզնեսի ոլորտի գործարարները կարողանան ներդրում կատարել եւ այս ազդակները շատ, այսինքն պետք է տարանջատենք առաջինը սա անընդունելի է այն մարդու նկատմամբ, որ ազգային մեր կարևորագույն բարերարներից մեկն է համարվում, որ իր աջակցությունը տասնամյակներ Հայաստանի կողքին է եղել եւ երկրորդը որպես գործարար, այսինքն սա վտանգ է ներկայացնում այս երևույթը գործարարների համար, որ Հայաստանում եթե ես ինչ-որ կարծիք ունենամ եւ նա այստեղ պարոն Սամվել Կարապետյանը քաղաքականության մասին ընդհանրապես չի խոսել, իր հայտարարության մեջ հստակ նշված է, որ ինքը որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եւ որպես բարերար, որպես հայ մարդ աջակցելու է հայ եկեղեցուն եւ թույլ չի տալու որպեսի հարվածեն եկեղեցուն եւ ասած եւ նշել է իր հնարավորության չափ իր մասնակցությունն ունեցել այստեղ եկեղեցու մասին է մեր այսինքն քաղաքականության մասին խոսք չի եղել եւ եթե որոշ մարդկանց եւ կառավարության ներկայացրեն դա դուր չի գալիս եւ սարսափելի նա է որ հենց Facebook-յան էջում այդ վարչապետը միանգամից նշել է դրա մասին եւ դրանից հետո անմիջապես հետևում է իր կալանավորումը սա արդեն Facebook-յան թելադրանք է իրավապահ մարմինեն ես այդպես եմ տեսնում ստեղ այսինքն դա պատահականություն չի կարող լինել եւ այսպիսի իրողությունը ինչպես պետք է տեսնելով գործարարները բոլոր տարբեր երկրներում որ ցանկանում են Հայաստան ներդրում կատարել տեսնելով այս երևույթը կցանկանան արդյոք ներդրում կատարել Հայաստանի մեջ սա շատ վտանգավոր երևույթ է հատկապես որ Հայաստան դրա կարիք ունի ներդրումային այսինքն այս Հայաստանի տնտեսչությանը զարգացման առումով սա անընդունելի է եւ ես գիտեք սա մենք շատ բաներ ենք ականատես եղել այս վերջի 10 տարիներում բայց այսպիսի բաներ եւ հիմա սարսափելի ամենա Բաքվում այսօր Ալիևը դատապարտում է Ռուբեն Վարդանյանին եւ այստեղ Հայաստանում Սամվել Կարապետյանին մեր կարևորագույն բարերարներին մեր ազգային գործիչներին սա զուգադիպություն է եւ հետաքրքրական մի պաստեղ կա որ Ալիևը 2022 թվականի չեմ սխալվում իրավապահ մարմինների հանգ է տրված որպեսզի Սամվել Կարապետյանին ձերբակալեն եւ հետախուզություն է եւ դա եղել է 2022 թվականի հունիսի 18-ին եւ 2025 թվականի հունիսի 18-ի ձերբակալում են Երևանում չգիտեմ ես թողում եմ մեր ժողովրդի դատողություն անել այս ամենի համար եւ ես ապշած եմ
անկեղծորեն ապշած եմ այս ամեն ինչը։ Քանի որ Փաշինյանի գրառումներից խոսեցիք, գրառումից մեկը նաև նրա մասին էր, որ հեծը Հայաստանի էլեկտրական ցանցերը պետք է ազգայնացվի, պետականացվի, ազգայնացվի, սկզբում գրել էր ազգայնացվի, հետո փոխեց այդ բառը, քանի որ հիմա մենք ավելի շատ դեպի պետականություն ենք գնում ըստ իր ուրեմն դիրքորոշման։ Սրան ինչպես եք վերաբերում։ Եթե չեմ սխալվում, դուք եք գործարար, Գերմանիայում նաև այդպիսի գործունեություն եք ծավալում, որքանով է նորմալ ժամանակակից աշխարհում, երբ որ մարդու սեփականությունը, անձնական սեփականություն, իհարկե հեծը անձնական սեփականություն չի եւ տրված է ժամանակավոր կոնսենսիոն պայմանագրով, եթե չեմ սխալվում։ Որքանով է նորմալ, որ անձնական սեփականության նկատմամբ կարելի է այսօր ոտնձգություն անել 21-րդ դարում վարչապետի կողմից, վարչապետի մակարդակով եւ հրապարակային։ Արդյոք սա կարող ենք համարել հենց այդպիսի ոտնձգություն։ Սա նույնպես անընդունել է, նաև եթե մենք շատերը խոսում են Եվրոպական միության ժողովրդավարության սկզբունքների մասին եւ իրավունքի տեսանկյունից, սա անընդունել է իհարկե, անընդունել է եւ սա նույն որ ես խոսեցի ներդրումային քաղաքականության մասին, սա նույն վտանգ է, որ եթե այսինքն որ ներդրողները կարողանան ներդրում կատարել եւ ինչ-որ գործարան ստեղծեն, աշխատատեղեր ստեղծեն, ինչ երաշխավոր ով պետք է երաշխավորի, որ իր հետ այդ նույնպես չի իրականացվի։ Սա նույնպես շատ վտանգավոր երևույթ է եւ անընդունելի է, եւ եթե մենք խոսում ենք համաեվրոպական ժողովրդավարության սկզբունքների իրավական գերակայության հետ կապված, սա անընդունելի է, տարբեր սա Հայաստանի վարկանիշին մեծ հարված է հասցնելու տարբեր առումներով, թե ժողովրդավարության, թե ներդրումային, թե գործարարի հետ կապված։ Ես ինքս իհարկե չեմ ցանկանում այս բաների մեջ շատ խորանալ, որպես չեմ ցանկանում Հայաստանի թե ներքին քաղաքականության մեջ մտնել, որովհետև դրա մենք իրավասությունը չունենք որպես սփյուռքի կառույց, նաև այս հարցը իրապան հետ կապված, բայց այս վտանգները կան, որ տեսնում ենք եւ յուրաքանչյուր հայ մտահոգված ենք այս զարգացող այս իրավիճակներում, այս պայմաններում շատ, չգիտեմ, շատ մեծ վնաս է հասցնում Հայաստանի հեղինակությանը, դրա առումով շատ անհանգիստ ենք եւ մտահոգված ենք։ Գալով եկեղեցի իշխանություններ հարաբերություններին, իհարկե շատ չմտնելով դետալների մեջ, քանի որ հաճելի բան չէ, բայց այդուամենայնիվ դրանց հանդեպ այս երևույթի հանդեպ առհասարակ ինչ ընկալում ունեն այդտեղ ապրող մեր հայրենակիցները, նաև ինչու՞ չէ Գերմանիայի հոգևորականները, հոգևորականությունը ոչ հայ, ինչ ընկալում ինչ դրսևորում ունի նրանց ընկալումը, արդյոք խոսում են այդ մասին, թերթերը գուցե գրում են գերմանական։ Ինչպես դուք գիտեք, Գերմանիայից կենտրոնական խորհուրդը այս առումով հայտարարություն հրապարակեց եւ մենք խիստ դատապարտեցինք այս ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, այս քայլերը հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու նկատմամբ, որը դա մղված է հեղինակությանը հարված մեր հայ առաքելական եկեղեցու նկատմամբ հեղինակությանը եւ համասփյուռքահայ համայն հայության, որովհետեւ հայ առաքելական եկեղեցին միայն հայաստանյաց չէ, սփյուռքում նաեւ եւ այսպիսի ներքին կանոնական հարցերը լուծվում են եկեղեցական ներքին կանոնական համապատասխան մարմիններում են լուծում հարցը եւ այստեղ նույնպես ես պետք է նշեմ այս քայլերով առաջինը որ հարվածում է միասնականությանը եւ մեր կարողագույն հենասյունը հայ առաքելական եկեղեցին որ համարվում է կարողագույն հենասյունը մեր պետության եւ դարավոր տարերով որ մենք պետություն չենք ունեցել եկեղեցին այդ դերակատարություն ունեցել է եւ այսօր նույնպես ունի այդ դերակատարությունը գիտեք նաեւ ստեղ նորից գալիս եմ այդ սկզբունքների հիման վրա համաեվրոպական սկզբունքների ժողովրդավարության սկզբունքների որ ստեղ հեռանում ենք որտեղ հստակ նշված է տարանջատումը պետության եւ եկեղեցու ինչեւ այսինքն եւ կարելի է որպեսի պետությունը առնվի եկեղեցու ներքին հարցերին եւ գիտեք մյուս անհասկանալի է որ Հայաստանի այս անվտանգային եւ տարածաշրջանում այս ագնապալի իրավիճակում մենք 5 րոպե պակաս
երրորդ համաշխարհային պատերազմի առջև են կանգնած այս Իրանի եւ Իսրայելի հակամարտության դեպքում այս պայմաններում Հայաստանի Հանրապետության վարչապետը, որ մեկ վայրկյան ազատ ժամանակ չպետք է ունենա զբաղվի մեր անվտանգային պետության հզորացման եւ այս կարևոր հարցերով եւ Facebook-յան էջում գրեթե ամեն օր եւ 3-4 տարբեր գրառումներ է կատարում, այսինքն ինչպես կարող է մենք ուրիշ կարևոր հարցեր չունենք այս պայմաններում եւ նայեք ստեղ մի հատ ուրիշ կարևոր ասպեկտ կա, որը պետք է նշեմ, սա միայն իհարկե որպես նշեցի հենասյուն մեր ազգային, մեր ինքնության, մեր եկեղեցին ինչ կարևոր դերակատարություն ունի, ստեղ նաև պետք է մենք նայենք մյուս կողմից, որ հայ առաքելական եկեղեցին նաև դուք պատկերացնեք Սփյուռքում տարբեր երկրներում իր գործունեությունը որ ծավալում է, դրանք պետք է մենք նայենք նաև ինչպես կարող է ասեմ լոբիստական կառույց նաև, որը հայանապաշտ մեր պետության համար միշտ աջակցել է տարբեր իր հնարավորության չափ, տարբեր խողովակներով պայքարել է քաղաքական գործիչներ, տարբեր չեմ ուզում դետալների մեջ մտնեմ, բայց դա կարևորագույն կառույց է, որ Հայաստանի համար շատ մեծ գործունեություն է ծավալում Սփյուռքում եւ այստեղ գալիս է մյուս տեսանկյունից, որ նայենք Ալիևի, Ադրբեջանի եւ Թուրքիայի համար շատ ամենամեծ վտանգավոր այսօր վտանգ է ներկայացնում Սփյուռքը եւ հայ առաքելական եկեղեցին իր գործունեությամբ Սփյուռքում, որ այդ ուժ ունենք, այդ ներուժը կա եւ իրականացնում ենք մենք դա։ Կա համայնքներ գոյություն ունեն, հավաքատեղեր են, որովհետեւ մարդիկ հավաքվում են, տարբեր միջոցառումներ, կա ինֆորմացիա, կա ծրագիր, կա հարցեր, որ լուծում ենք եւ այդ վտանգը, որը Ալիևի եւ Էրդոգանի համար է, այսօր այդ հարվածները մենք ստանում ենք Հայաստանի կառավարության կողմից։ Ինչպես Էրդոգանը բազմիցս նշել է, որ իր համար առաջի համար 1 թշնամին դա Սփյուռքն է։ Եվ այստեղ ոնց կարելի է այս պայմաններում, այսինքն մենք ունենք այդ հենասյունը կարողություն կառույցին հարվածներ հասցնել, այսինքն հարված հասցնում ենք մեր պետության, Հայաստանի պետության նկատմամբ։ Իհարկե այստեղ բոլորը անհանգստացած են շատերը, սա անընդունել է, որ մարդիկ ուղղակի չեն կարողանում պատկերացնել, որ այս ամեն ինչը կարող է Հայաստանում տեղի ունենալ։ Մենք շատ կարմիր գծեր ենք տեսել, որ անցել են, բայց սա արդեն կարմիր գծերի արդեն գիտեք չես պատկերացնում գրառումները կարդում ենք այդպիսի այդ մակարդակի այդպիսի խոսքեր օգտագործեն Հայաստանի Հանրապետության վարչապետ այդպիսի խոսույթ, ես չեմ ուզում արդեն դրա մեջ մանանալ, բայց դա անընդունելի է եւ սա մեր եկեղեցու նկատմամբ ես խոսքեր չեմ գտնում, իրոք խոսքեր չեմ գտնում։